Սպորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակ լրատվականը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Ալավերդի քաղաքում հերթական զորակոչը անցել է կրկին բարձր տրամադրությամբ, այս անգամ սակայն տարբերվել է փոքրինչ, զինվորներին ճանապարհ են դրել օրհնելուց հետո։ Մանրամասները Անահիտ Կարապետյանից։ Ալավերդի նորակոչիկներին ճանապարհելու են եկել ինչպես հարազատ բարեկամ ընկերները, այնպես էլ Լոռու Մարզպետանի աշխատակազմի ներկայացուցիչները։ Նախ մարզի ղեկավարի կողմից նորակոչիկներին հանձնվեցին հիգենիկ պարագաների փաթեթներ։ Լոռու Մարզպետանի աշխատակազմի ղեկավարն էլ հայրենիքի կայունության և անկախության հիմնակարը կերտողներին գլխավորապես խաղաղության մաղթանք է տալիս։ Մեր ճշտամին գտնվում է սահմանից այն կողմ։ Իսկ սահմանից այս կողմ բոլորը ձեր եղբայրներն են, ձեր պաշտպաններն են, ձեր ընկերներն են, ձեր հայրենակիցներն են։ Գնում եք պաշտպանելու այս բոլոր հավաքվածներին, ձեր ծնողներին, եղբայրներին, քույրերին և մեր ժողովրդին, պետք է մինչև ձեր ծառայության վերջի պահ, եթե չասեմ ամբողջ կյանքում նստած լինի ձեր գիտակցության մեջ։ Ձեզ բարի երդ, ձեզ բարի ծառայություն և ցանկանում եմ, որպեսզի դուք իրոք լինեք մեր պետության հզորացման անկյունակարից մեկը եւ հոգեվոր դասի կողմից նորակոչիկներին ուղղված օրհնանքի խոսք այն մասին, որ հույսը, հավատն ու սերը երբեք չլքի նրանց հայրենիքի պաշտպանության սուրբ գործում։ Վառվող մոմերն էլ իրենց այդ աղոթք են բարձրացնում, որ հայ զինվորի երկինքը միշտ խաղաղ լինի, հարազատներին էլ համբերություն լինի։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ երիտասարդ քո, եկեղեցական քո, երիտասարդ քո, որպես երկինս եւ հետրիս, ըսած մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեր թողում բերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկիարած մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Տասնյակ տղաներ արդեն Ալավերդուց գնում են ընկերների ու հարազատների հետ միանալու սուրբ գործին, որն է պաշտպանել իրենց ընտանիքը, հարազատներին, իրենց հայրենիքը։ Բարի ու անփորձանք ծառայություն և բարի վերադարձ բոլոր զինվորներին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։ Հրանտ Տինքի սպանությունից անցել է 10 տարի, այսօր էլ Գուգարաս թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի նախաձեռնությամբ տեղի է ունեցել հոգեհանգստի արարողություն։ Մանրամասները ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու զանգերն ու անուշահոտ խնկի բույրը նահատակած պրակում ազդարարեցին հիշատակի արարողության ծեսը։ Պոլսահայ լրագրող Ակոս Թերթի գլխավոր խմբագիր Հրանտ Տինքի մահվան 10-րդ տարելիցին մեծանուն հայի առջև իրենց հարգանքի տուրքն էին մատուցում հոգևորական դասը մտավորականներն ու ապագա լրագրողները։ Նա խոսվեց Տինքի ազգային ու մարդասիրական գործունեությունից, որը արդարության, ժողովրդավարության ջատագովի ու քաջության մարմնացման օրինակելի ձև է, ապա նրա գործի շարունակությունից։ Հրանտ Տինքն այն հասարակական ու քաղաքական գործիչներով ոչ միայն իր կյանքով, այլ նաև մահով հրճակեց իր գաղափարախոսությունը ու թեև ներկայիս Թուրքիայում ու աշխարհի մի շարք երկրներում խոսքի ազատության ու արդարության համար լրագրողներն ու քաղաքական գործիչները հալածվում են, այնուամենայնիվ ճշմարտության ձայնը չի խլանում։ Թուրքիայի երևելի մտավորականներից մեկը, որը հայտնի էր իր անվաղ ելույթներով, քաղաքական ամենախճճված խնդիրները մեկնաբանել համարձակոտվածներով։ Հրանտ Տինքը մեկն էր Թուրքիայում ապրող հայ մտավորականներից, ով չնայած նրան, որ իր ամբողջ կյանքի ընթացքում սպառնալիքներ էր ստանում Թուրքիայում գործող ազգայնական խմբավորումներից, միևնույնն է, մնում էր հանգիստ։ Նա միշտ իր մտահոգությունն էր հայտնում թուրքերի և հայերի միջև լարված հարաբերությունների վերաբերյալ։ Միայն Հրանտ Տինքի սպանության տարելիցը, այլ ժողովրդավարության ազատ ու անկախ խոսքի գոյատևման տարելիցը, և այդ առումով Հրանտ Տինքը մեծ հետ թողեց ընդհանրապես համաշխարհային պատմության մեջ, այդ առումով Թուրքիայի պես բռնապետական երկրում նա փորձում էր նաև իշխան այդ երկրի ժողովրդավարության քայլեր անել, և նրա համարձակությունը գնահատվեց Թուրքիայի իշխանությունների կողմից
այդ ձևով սպանությամբ։ Այն պայքարը, որ սկսել է Հրանտ ինքը, այդ պայքարը այսօր էլ շարունակվում է։ Ես նրա տիկնոջ ընտանիքի հետ մի փոքրիկ ծանոթ եմ եղել 10 տարի առաջ, որ եկան մեր ինստիտուտը, դեռ ժամանակ մանկավարժական ինստիտուտում հանդիպեցինք։ Ես հիշում եմ նրա այն ոչ վհատված տեսքը, այլ ընդհակառակը պահանջատիրոջ կին, որը իրեն մարտական ընկերն էր, և ես կարծում եմ, որ այն գրիչը, որ ուներ Հրանտ ինքը, այսօր մեր պայմաններում նաև պիտի որ լինի, պիտի պահանջատեր լինենք, ոչ միայն այնպես սևական ասենք ու անցնենք, չէ, չպիտի անցնենք, պիտի պայքարենք, և ազգովի պիտի պայքարենք։ Ես խոնարհվում եմ, իմ խոնարհումն եմ բերել Հրանտ ինքի հիշատակի առջև։ Այսօրվա հավաքը տեղին է, և ես արդեն որ երրորդ տարին այցի եմ գալիս, կա մի խոնարհում, մի գնահատում, որ երևի թե ամեն մեր այն զինվորները, որ քառորյա այդ օրերին մենք կորցրինք, նրանք նույն պայքարի մեջ են։ Պայքարի բոլոր ձևերն էլ արդարացված են, եթե այդ պայքարը մղվում է հանուն մարդու իրավունքի, հանուն ժողովրդի իրավունքի։ Հրանտ ինքը ոչ միայն ժողովրդի, իր ժողովրդի, հայ ժողովրդի իրավունքի համար էր պայքարում, իր ժողովրդի պատմական արդարությունը վերականգնելու համար էր պայքարում, այլ նաև պայքարում էր արդեն բոլոր ժողովուրդների արդարության իրավունքների համար, որովհետև մարդու իրավունքների համար էր պայքարում, նաև թուրք ժողովրդի, նաև թուրք անհատի, նաև սովորական թուրք քաղաքացու, բոլորի համար։ Դրա համար էլ այդպիսի մարդկանց չեն հանդուրժում բռնակալները, խավարամիտները, այդպիսի մարդկանց չեն հանդուրժում նրանք, որոնք պատմությունն ուզում են կեղծել, որոնք ուզում են ոչիրը քողարկել, որոնք ոչրագործների զավակներ են, սերունդներ են, և եթե անգամ նրանցից չեն ժառանգել այդ ոչրագործությունը, արդեն իսկ մեղսակից են, որովհետև թաքցնում են եղած ոչիրը։ Հրանտ ինքը այդպիսի պայքարող էր, մտավորական էր, և այդպես էր պայքարում։ Չասենք, չնեղացնենք նրա պայքարը, չսահմանափակենք, ասենք միայն հայ ժողովրդի համար, նա ասացի արդեն մարդու և ժողովուրդների իրավունքների համար էր պայքարում։ Այդ բանն այսօր արդեն Թուրքիայում խորհրդարանական մակարդակով անում է Կարո Փայլանը, աստված նրան պահպանի։ Խոնարում Հրանտ ինքի հիշատակին, 10 տարի անցել նրա եղերական սպանությունից, բայց նրա արածը մարդիկ գնահատում են, նկատի ունեմ այն մարդիկ, որոնք մարդու իրավունքների, ժողովուրդների իրավունքների համար են պայքարում, անկախ ազգությունից։ Ես գիտեմ, որ ժողովուրդն 4000 տարի իր ապրած վայրը արին և դարի։ Ասի ցեղասպանություն էր, որովհետև ժողովուրդը իր արմադեն գդրեց։ Եթե ցորենի հատահողի մեջ ընկնելով չմեռնի, մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ արդյունք կբերի։ Աստվածաշնչյան մեջբերումը բնութագրական էր, հատկապես Հրանտ Դինքին նկարագրելիս։ Այսօր նրա մասին գիտեն շատ-շատերը, նրա գաղափարները գրում են հազարավոր մարդիկ։ Հոգեհանգստի կարգ կատարելուց առաջ Գուգարաստեմի առաջնորդը նախ լրության րոպե հայտարարեց, ապա բարեխոսական աղոթք քղեց առաստված։ Կթա քար առաջացած ես արավել հիշատ էր Հրանտ ինքի հոգին, որի 10-րդ տարելից է կատարեցական հիշատ ավոր մեծրիկանության արխայության արարժանի բողոմության քարության և թողության եղած դասավորյալ պայծառացումը սուրբը ես տեր և արարիչ ամենեցում ադավոր գենթանյակ է մրելոց և կեզ վայելև աշմիր իշտեղադի դյան սավիդենից ամեն, օրհնյա դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ էր գինս ես, սուր գեղիցի անուքո, եկեղցի արկայություն քո, եղիցին կամ քո, որպես է գինս եղգրի, ըստաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, Եթե թող մեզ պարտիսներ, որպես է մեկ թողում մերոց արտապանած, և մի տանիրծ մեզ փորձություն, այլ թգյած մեզի չանեմ, զիկո է արկայություն, ես որդյուն, ես հար Դավիթյանս։ Այսօր լրացավ մեր շատ սիրելի Հրանտ ինքի նահատակության 10-րդ տարելիցը։ Մենք լորեցիներս խոնարհվեցինք նրա հիշատակի առջև, աղոթք կարդացինք,
եւ կրկին անգամ բարձրալիս խնդրեցինք, որ Տերը իր լույս օթևաններում իրեն իր տեղը ապահովի։ Մեր աղոթքն էր, որ Հրանտը եւ Հրանտների նման ազնի մարդիկ անբագաս լինեն մեր շարքերում, որ մշտապես արդար խոսքը, ազնվությունը, բարությունն ու սերը թակավորի ազգերի, ժողովուրդների եւ անհատների սրտում։ Հրանտ ինքը նահատակվեց հանուն արդարության, հանուն ազատության, հանուն խաղաղության եւ հանուն սիրո։ Եվ նրան թիրախավորեցին, թուրքական պետությունը նրան թիրախավորեց եւ կիրառեցին իրենց որոշումը՝ մահապատիժ, թիգունքից խփելով նրան, նահատակեցնելով նրան։ Սակայն տեսնում եք, նա չմեռավ, նա անմահ է, նրա գործը այսօր շարունակում են, եւ շարունակողների թիվն էլ հատկապես Թուրքիայում չափից ավել շատացել է, եւ ուստի նշանակում է, որ նրանք չհասան իրենց նպատակին, ովքեր փորձում էին իսպարկ կդրել արդար մարդու ձայնը, չհասան իրենց նպատակին, այլ հագարակ ազդեցություն ունեցավ, հագարակ հետևանքներ ունեցավ, եւ այսօր Հրանտի ոգին շրջում է աշխարհում մեկ եւ քարոզում է խաղաղություն, սեր եւ արդարություն։ Հասարակությունը անշուշտ տեղյակ է, մեր ժողովուրդը առավել եւս քաջատեղյակ է, որ Թուրքիայում ապրող հայությունը ինչպիսի զրկանքներ է կրում, ինչպիսի դժվարությամբ է իրենց կրոնը, լեզուն, ազգային կարգ ու կանոնը պահպանում։ Սա ինքնին խոսում է այն մասին, որ հասարակությունը ամբողջությամբ տեղեկացված է եւ հավատարիմ է իր ազգային ագունքներին։ Հատկապես այսօր տեսակ ուսանողության մեծ հատված իրենց դասախոսների հետ միասին մասնակցեցին եւ իրենց հարգանքի տուրքը մատուցեցին։ Սա ինքնին խոսում է, որ ժողովուրդը Տեր է կանգնում նաև իր նահատակներին, այդպես էլ պետք է լինի։ Ժամանակն անցնում է, սակայն հայ ժողովուրդը ծնում է ճշմարտության ու պահանջատիրության հերթական դրոշակագիրներին։ Նրանցից մեկը Հրանտ Տինքը, ով համարձակվեց վեր կանգնել ճղճին վախերից ու իր ժողովրդի դատը բարձրացնել, կմնա սերունդների գիտակցության ու հիշողության մեջ։ Մենք ամենքս Հրանտ Տինք ենք։ Հերմինե Յավրյան, Մհերթադևոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզում էր կառավարության ղեկավարը Կարեն Կարապետյանը մի քանի ժամ շարունակ լսել է լոռեցիներին, մի շարք հարցերում տվել խորհուրդներ ու խոստացել աջակցություն։ Ամփոփ տեսանյութը ներկայացնում է իմ գործընկերը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի բակում կառավարության ղեկավարին Քիմգործյանի աշխատակիցներն են սպասում։ Այս անգամ ցույցը չէ, որ բերել էր հանդիպման վարչապետին ու մարզպետին իրենց աշխատավարձերի խնդրին լուծում տալու համար էին շնորհակալ։ Վճարվել է 166 միլիոն դրամ ամբողջ աշխատավարձերի եւ դրանց հավասարեցված վճարների պարտքը 2016-ի դեկտեմբերի 31-ի դրությամբ։ Դուք աջակցեցիք մեր աշխատավարձերի հարցը համարյա փակել։ Առանց շնորհակալություն ձեր կողքի կանգնած մեր մարզպետին, որովհետև բազմաթիվ փորձեր են կարել, որ ինվեստորը գա, կարողանա այդ բիզնեսը կազմակերպի։ Հասկանալի է, չէ՞, որ ինքը պետք է այդ ապրանքը կարանա ծախի։ Մեկը գալույա փող դնի, այդ փողը չհանի։ Տես բան չի լինելու։ Այս ներդրողի մոտ անհաջող օրինակ է ստացվել։ Եվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Միագործներին մտահոգող գործանի հետագա ճակատագրի հարցի շուրջ Կարեն Կարապետյանն էլ նշեց, որ ծրագրեր կքննարկվեն, բայց այս պահին գործանում սննկացման գործընթաց է, ինչը չի կանգնեցնում ներդրող ներգրավելու պրոցեսը։ Եթե ներդրողը գա առաջարկություն ներկայացնի, կառավարությունն էլ գտնի, որ ներդրումը տրամաբանական է, հերթական ռիսկեր չի ունենալու, այդ դեպքում միայն ծրագրերը կքննարկվեն։ Մենք ստիպված ենք ունենալ բյուջեից փողը տալ, վերջը այդ բյուջեի փողի մուտքը նույնիսկ հարկ տվողներն են, չէ՞։ Մյուս հարկտվողներն են կարան ասեն, մեր փող ինչի ես տալի մի մարդ, որը բյուջեին օգու չի տվել, տվելա մի ներդնողին, այդ իսկ պատճառով մենք այդ ծրագրերը քննարկելու ենք։ Արդեն շենքի ներսում Smart Mars-ի տեխնոլոգիական գլխավոր կառույցի հնարավորություններին ծանոթացավ վարչապետ Կարապետյանը, կարևորեց տեխնոլոգիական կենտրոնի գործունեությունն ու հորդորեց այստեղ տեղակայված սկսնակ ընկերություններին ներկայացնել արդյունավետ ծրագրեր, որոնց իրականացմանը կառավարությունը պատրաստ է ցուցաբերել անհրաժեշտ օժանդակությամբ։
Անհրաժեշտ օժանդակություն կցուցաբերվի նաև տնտեսվարողին համայնքին խելոք առաջարկ ունենալու համար։ Սա էլ այն հանդիպման կիզակետում էր, որը դահլիճում է կայանում։ Կարեն Կարապետյանը հանդիպման նպատակն է նախառանձնացնում քննարկել մարզի զարգացման ծրագրերը ու զարգացնել հետագա քայլերը։ Ավելացրեց նաև, որ արդեն իսկ մշակվել է այն մեթոդաբանությունը, որի հիման վրա համայնքների ղեկավարները ներկայացնելու են զարգացման հնգամի առասմավարությունը։ Մենք հաստատ կարող ենք մեր երկիրը, մեր լողին, մեր բանազորը կառուցել և նահանգել, որտեղ ես դրանում ավելի քան համուզված եմ, դուք եք համուզված կարծման։ Դե հուսով եմ հաջորդ անգամ այն ավելի հստակ կասեմ, ուղղակի պետք է յուրաքանչյուրս մեր մուսկուլը գնահատի, մեր կարողությունը գնահատի, մեր անհատությունները գնահատի ու ճիշտ քայլ առ քայլ առաջ գնահատի, համաձայն է։ Երեք ժամ հարցու պարզաբանում խնդիրների քննարկում ոլորտ առ ոլորտ, բայց մինչև այդ մարզի ղեկավարը մարզի զարգացման տեսլականն է ներկայացնում։ Մարզը հիմնականում արդյունաբերական է, գյուղատնտեսական, տարեկան, մակրոտնտեսական ծավալն էլ կազմում է 356 միլիոն դրամ։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը 95 միլիոն դրամ է, որի 76%-ն ապահովում են երեք խոշոր հանքարդյունաբերական ձեռնարկությունների կողմից։ Պարոնաչապետ, ինչ վերաբերում է համայնքային բյուջեներին, ապա համայնքային բյուջեները պետք է լինեն ռեալ և իրատեսական, և իհարկե կա հանձնարարական, որ մենք շրջաբերականի տեսքով ուղարկել ենք մեր համայնքի ղեկավարներին, որպեսզի սեփական երկամունքների առումով անպայման նախորդ տարիների համեմատ աճ արձանագրվի։ Հիմա արդեն համայնքներում վերջնական բյուջեներն են տասնվում, և մինչև այս ամսվա 20-ը ամենաուշը ճշտված բյուջեները ավարտված կլինեն 2017 թվականի, և մենք արդեն հստակ ինֆորմացիա ունենանք, թե որ համայնքում սեփական երկամունքները ինչ չափով են ավելացել։ Անդրադառնալով մարզկենտրոն Վանաձորին, մարզպետն Ալբանդյանը տեղեկացրեց, որ քաղաքի զարգացման նպատակով իրականացվելու են շուրջ 20 միլիոն դոլարի ծրագրեր մասնավոր հատվածի ներգրավմամբ։ Ծրագրերը կյանքի են կոչվելու նորաստեղ ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի հետ համագործակցությամբ։ Հույսերը մեծ են նաև մարզում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացման հետ, և Լորին էլ Smart Maz է հայտարարվել հենց այս ուղությամբ։ Մարզպետի խոսքով Լորիում զարգանում է նաև զբոսաշրջության ոլորտը, ու վերջին 3 տարիների ընթացքում այն ապահովել է 18-20%։ Կառավարության ղեկավարն էլ շեշտում է, որ Smart Maz-ը նաև խելոք գյուղատնտեսություն պետք է ունենա, այստեղ էլ են ռեալ ծրագրեր պետք դարձյալ, ընդգծում է վարչապետ Կարապետյանը։ Նախորդ շաբաթ ամփոփվել են մարզային 3 այցերի արդյունքները, ստացված ծրագրերից 70-ից 75%-ին տրվել է դրական պատասխան, և այս պահին այն նախաձեռնությունները, որոնց մասին խոսվել է մարզերում, ստացել են կոնկրետ ֆինանսավորում։ Այդ նպատակով էլ կառավարության ղեկավարը մարզի տարբեր ոլորտների անմիջական ղեկավարներին էլ լսեց։ Առողջապահության ու սոցիալական ապահովության վարչությունն առաջիններ Սամվել Լամբարյանը ներկայացրեց ոլորտում մարվածն, առանձնացրեց խնդիրները, վարչապետն էլ հորդորեց ոլորտ ներգրավել մասնավոր կառավարիչներ, ինչը կնպաստի ծառայությունների ընդլայնմանը, առողջապահական բիզնեսի աշխուժ ացման ու կնվազեցնի կոռուպցիոն ռիսկերը։ Սենսացիան անողը մասնավորն է, կառավարումը լավ մասնավորը, ինքը իրանից չի գողանա, դուք էլ նստում եք, հսկում եք, անպատճառ փորձում եք, անպատճառ հաշվարկում եք ծավալը։ Տեսեք, առողջապահությունը մեր բյուջեի մեջ 64%-ով ծախսի մեջ է նստած, հնայի մեջ 2%-ը, ու մենք գիտենք, որ առողջապահության մեջ մեծ տվեր կա, ու մենք առողջապահություն ասում ենք, լսեք, եթե դուք ուզում եք 64%-ը լավաքիչ է, երկրորդ հարցն է, բայց դուք այդ ձեր փող աշխատեք, դուք էլ եք ավելալ արժեք ստեղծող, չէ ծառայություն մատուցող եք։ Կարեն Կարապետյանը դաշտը մաքրելու ցանկություն հայտնեց։ Առողջապահությունը պետք է դառնա բիզնես, բիզնեսը պետք է տահարկեր, հարկերից պետք է ծառայություններ մատուցվեն սոցիալապես անապահովին, որպեսզի նայել ստանա ժամանակակից արժանավայել բուժօգնություն։ Մեկ այլ հորդոր էլ օպտիմալացման գծով եղավ՝ կառավարությունը ներկայացնել առաջարկություններ։ Մի հատ անալիզ եք անում դուք, ինչի է տենց, ուրիշ մարզերում ոնց է, զարգացած քաղաքներում ոնց է, Երևանում ոնց է, գտնում եք ձեր թույլ կետերը և որոշում եք կասնում ինչ եք փոփոխում, լավ։ Հաջորդ հարցը գյուղատնտեսությանն էր վերաբերում։ Վարչապետը մարզում հաջողակ ֆերմերներ ունենալուց է հետաքրքրվում, կառավարությունը ցանկանում է ամեն կերպ աջակցել նրանց։ Հիմնականում ունենք փոշոտներ վերաբերան ասում, որոնք ինտենսիվ եղանակով օգտագործելով
տպսի փորձը։ Կան հաջողակ ֆերմերներ, նրանց հետ էլ ծրագրեր կքննարկվեն։ Իսկ յուղ ոլորտով զբաղվողների համար ուսումնական դասընթացների կազմակերպում է պետք իրականացնել, որը պետք է լինի պրակտիկ ու առավելագույնը պարզ։ Դա էլ կարևոր հաջորդ կետն էր, որն առանձնացրեց Կարեն Կարապետյանը։ Մենք պետք է ֆերմերին օգնենք, որ ինքը ֆերմեր դառնա։ Մենք պետք է իր նեղ տեղը ցույց տանք։ Մենք պետք է այդ ամենի մեջ միտք դնենք։ Կրթության ոլորտին էլ անդրադառնալով վարչապետն անհրաժեշտ համարեց ուսուցիչներին ավելի վճարելով, օպտիմալացման ծախսերը նվազեցնելով դահագրգռել դասավանդել հարակից համայնքների դպրոցներում։ Պահին մենք 64 տեղական համայնքներում մենք հաշվարկը վերջերս ընդառաջացել, 64 տեղական դպրոցներում ունենք 198 մասնագետի կարգ։ Լամպաճառ պետք է հասկանալ ձեր ծախսը որտեղ ավելցուկ, այդ ծախսը պետք է կրճատել, այդ ծախսից բոնուսային վճարել, որպեսզի գյուղ գնա մաթեմատիկայի դասատուն կամ հայոց լեզվի դասատուն։ Այդ օպտիմալացման հաշվին դուս գալ այդ առաջարկությունները տալ։ Ես վստահ եմ, որ դուք համակարգված մոտենաք, բազմաթիվ պրոբլեմները ինքներդ կլուծեք։ Իսկ արդյունաբերական նախկին հսկան այսօր պետք է օգտագործի նաև Վրաստանի սահմանակից լինելու հանգամանքը, այդ համատեքստում եւս մշակել կոնկրետ ծրագրեր, որոնք էլ կներկայացվեն ներդրողներին։ Ներդրողին համոզվել է պետք, որ Լոռու մարզում կարելի է գումար դնել, գումար աշխատել ու շահույթ ստանալ, յուրաքանչյուր ոլորտ պետք է ունենա իր տեսլականն ու երազանքը, այն տա թղթին ու քայլ առ քայլ գնա դրա իրականացման հետևից։ Աղթալան կտա իր ծրագրերը թղթին, կներկայացնի կառավարություն խորովածի միջազգային մայրաքաղաք լինելու իր ցանկությունը, Ալավերդին էլ էկոտուրիզմի, Վանաձորը հանգրվանային տուրիզմի կենտրոն լինելու։ Բանավոր խոսքը ծրագրի տեսքով կառավարության ղեկավարի պահանջն է, կքննարկվեն ծրագրերը ու կփորձեն օգտակար լինել համայնքներին։ Անպայման աջակցելու ենք, որպեսզի բիզնեսը զարթնի։ Ամեն մեկը պետք է ունենա իր տեսլականը, ինքը ինչ է ուզում, ոնց է լինելու, այ երազած Լոռու մարզը որնա։ Հիմա պետք է դա թղթի տալ ու քայլ առ քայլ գնալ դրան։ Հարկային ու մաքսային ոլորտում վարչարության պարզեցման հարցին եւս անդրադարձ եղավ վարչապետն, տեղեկացրեց, որ ոլորտի բարեփոխումները լինելու են ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի ուշադրության ներքո։ Բիզնեսի համար այդ դաշտը հասկանալի կլինի։ Բանկային համակարգն էլ օրինական հարկատուին կվերաբերվի որպես կանխատեսելի բիզնեսմենի։ Հանդիպման ընթացքում համայնքների ղեկավարներն ու մասնավոր հատվածի ներկայացուցիչները ներկայացրել էին տարբեր ոլորտներում, այդ թվում արտոնաբերության, զբոսաշրջության, գյուղատնտեսական արտադրանքի վերամշակման ու փոքր եւ միջին բիզնեսի զարգացման միջազգային ներդրումային ծրագրեր եւ առաջարկություններ, որոնք դարձյալ ծրագրային փաթեթների տեսքով առաջիկայում կքննարկվեն կառավարությունում։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասող եղանակի մասին կարճատև դադարից հետո տեղեկություններ կներկայացնի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 20-ին 22-ի երկրորդ կեսին 23-ի գիշերը շրջանների զգալի մասում սպասվում է թույլ ձյուն, 21-ին 23-ի ցերեկը եւ 24-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին արևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի երմաստիճան նաապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 11, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ, սպասվում է անպամացություն, կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ։ Այստեղ Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Սպասվում է անպամատություն, սակայն տեղումներ չեն դիտվի։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Գիշերն այստեղ օդի ջերմաստիճանը կնվազի 2 աստիճանով։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Երեկոյան հնարավոր են տեղումներ ձյան տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Վանաձորում հնարավոր է անպամատություն, առավոտյան կողմ սպասվում է ցածր տեսանելիություն, առանց տեղումների եղանակ կդիտվի։ Երևանում հունվարի 25 ժամանակ առ ժամանակ 22-ի երկրորդ կեսին 23-ի գիշերը սպասվում է թույլ ձյուն, 21-ին 23-ի ցերեկը 24-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 8, ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Հայաստանի հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճառ հատվածի 26-ից 35-րդ կիլոմետրին տեղտեղ առկա է մերկասարույց, M4 ավտոճանապարհի Երևան-Սևան հատվածի մինչև 17-րդ կիլոմետրին Գորիս-Կապան ավտոճանապարհին Արագածոտնի մարզի Աշտարակ և Կոտայքի մարզի Եղվարդ քաղաքներում առկա է մառախուղ։ Լոռու բացի Սպիտակ քաղաքից և Տավուշի մարզերում բացի Նոեմբերյան քաղաքից առկա են տեղումներ ձյան տեսքով։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է մարդատար ավտոմեքենաների համար անվտանգ քիրառման դեպքում, իսկ բեռնատարների համար փակ է։
Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։